Երեխայի առողջությունը սկսվում է ամենօրյա պարզ սովորություններից եւ այդ սովորություններից մեկն էլ ամեն առավոտ կաթ խմելու մշակույթ ձևավորելն է։ Ասենք թե ինչ է ստանում երեխան ամեն առավոտ կաթ խմելով։ Ամեն առավոտ կաթ խմելով առաջին հերթին բարձրանում է երեխայի իմունիտետը։ Կաթը հարուստ է սպիտակուցներով եւ կալցիումով եւ բնական կենդանական ճարպերով, որոնք երկարատև հագեցվածություն են առաջացնում երեխայի մոտ, ապահովում են նրա կենտրոնացվածությունը եւ ապահովում են նաեւ էներգիայի արտադրությունը ողջ օրվա ընթացքում։ Նպաստում է ուղեղի աշխատանքին, ինչպես նաեւ հարուստ է B խմբի վիտամիններով, որոնք ապահովում են երեխայի նյարդային համակարգի ճիշտ զարգացումը։ Կաթից ստացված բնական ճարպերն ու սպիտակուցները թույլ են տալիս երեխային երկարատև հագեցված մնալ եւ չօգտվել բուֆետների անորակ ու վատ սննդից։ Ինչը պակաս կարևոր չէ։ Այո, ինչպես ասում են, առողջ սնունդ, առողջ սերունդ։